Թատրոնի մեծ տիկին ասելիս բոլորն արդեն գիտեն, խոսքը դերասանուհի Վարդու Հիվարդերեսյանի մասին է։ 70 տարի շարունակ խաղացել է թե կնոջ, թե տղամարդու դերում, արտասվել ու լիաթոք ծիծաղել այնպես, կարծես դա ոչ թե թատրոն է, այլ կյանք, ուր ինքն իսկապես ապրում է։ Արժեմ չարժեմ ինքն գնալու տեղ ցանան, տեղ ցուցունեն, ժամգոճը աթորվածեցուն է, ես արդեն ժամերով գնալ, բայց անուն հանցանք չունի, հանցանքը կուգը։ Նա ծնվել է Բուխարեստում ու սովորել այնտեղի հայկական վարժարանում։ Ընտանիքը ֆինանսական վատ վիճակում էր գտնվում, որի պատճառով էլ դերասանուհին ուսումը չի կարողանում շարունակել։ Իրենց ծանոթներից մեկը հարուստ գրադարան ուներ ու Վարդուհին ազատ ժամանակ ընտրում էր լավագույն հատորները և ընթերցանությամբ տարվում։ Հենց այդ ժամանակ էլ որոշում է ընդունում մեծանա դերասան է դառնալու։ Գիշերային դպրոց էի գնում, ցերեկը աշխատում էի արտելու, լրիվ ձերի և հանկարծ էլի մի դարձված եմ կյանքի մեջ։ Պատահեց այնպես, որ այդտեղ կա հադրական խմբակ և նրանք պատրաստում էին բեմադրել պատվի համար։ Կցանկանա արդյոք միլիոնատիրոջ աղջիկը մի աղքատ ուսուցչի կինը լինել։ Ինձ ոչինչ, ոչինչ հարկավոր չէ, բացի քո սիրուն։ Սա նրա առաջին բեմելն էր, այն այնքան հաջող էր, որ թատրոնում մի քանի էպիզոդային դերեր մարմնավորելուց հետո նրան արդեն գլխավոր դերեր էին առաջարկում՝ Դալինի Գյումրում այր թատրոնում, Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական, թե Հալեպի Ադամյան թատրոնում։ Մի օր Աջեմյանը մտավ իմ զարդասենյակը և ասաց. Վարդուի դու մի տղայի դեր ես խաղալու, ասի ինչ տղա, ասեց լավ դեր է, Վիլյամ Սարոյանն է գրել։ Տղայի դեր ես, տղայի դեր, այո, այն ժամանակ ես պատրաստվում էի ունենալ իմ երկրորդ երեխայի, ես հրաժարվեցի, դե Աջեմյանը ինչ անի, քանի որ ես այդքան համառեցի, նա ինձ լսեց, փագեց պիեսը, սպասեց. Երանի թե ես էլ կարողանայի այդպես սուլել։ Սուլելը հեշտ է, ամեն մարդ կարող է։ Իսկ ես չեմ կարող, ինչպես ես անում։ Ցույց տալու բան չէ, ուղղակի սուլիր։ Ինչպես։ Այո, այսպես։ Ջոնիի կերպարը շատ հոգեհարազատ էր արտիստուհուն, նա 6 ամսականում զրկվել է հորից և ծանր կյանքով ապրել։ Խանութից առև տուր էր անում ճիշտ Ջոնիի նման, այս ամենն այնքան էր կուտակվել նրա մեջ, որ թվում էր բեմում իր մանկությունն է խաղում, անչափ հուզիչ ու գնական։ Արուն Վիլինը, պապա պոստատարը, կարծում ես մեզ նամակին ուղարկել Նյու Յորքից և մեջ Հավանորի մի չեք է դրած։ Չգիտեմ, չգիտեմ, Ջոնի։ Ուղիղ 17 տարի նա նույն եռանդով մարմնավորեց իննամյա Ջոնիի կերպարը ու մի օր էլ ներկայացումից ժամեր առաջ զանգահարեց ու ասաց, որ ինքն այս ներկայացման մեջ այլևս չի խաղալու։ Դերասանուհին որոշել էր Ջոնիի կերպարին հրաժեշտ տալ ավելի վաղ, քան Ջոնին կհասցներ իրեն հրաժեշտ տալ։ ԽԽՍՀ և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Վարդուհի Վարդերեսյանը թատրոնին զուգահեռ խաղում էր նաև ֆիլմերում։ Պատվի համար Հյուսիսային ծիածան, Կարինե, Մորգանի խնամին և այսպես շարունակ։ Ինչ ես կանգնել, ետ կանչիր։ Ասա, ինչքան ես ուզում։ Ոչինչ, պապա, ոչինչ, եւ ոչ մի կոպեկ։ Ժորժիկ, ես չեմ թողնի, որ դու գնաս։ Ժորժիկ ջան։ Դե հերիք է, բայատի կանչես։ 1958 թվականին եղել է առաջին հեռուստաներկայացման դերասանուհիներից, իսկ ավելի քան 100-ի հասնող ձայնագրություններ այսօր պահվում են Հայաստանի ազգային ռադիոյի ոսկե ֆոնդում։ Նրա փայլուն ելույթների մասին փաստում էին հանդիսատեսի ծափողությունները։ Տոմսերը շատ արագ էին սպառվում, իսկ ներկայացման ավարտից հետո դահլիճը դեռ երկար ժամանակ լեցուն էր մնում։ Բոլորը նրան ընդունում էին որպես կատարյալ արտիստուհու, թեև դերասանուհին երբեք չէր բավարարվում իր հաջողություններով։ Ոչ մեկը կատարյալ չի կարող ասել, որ ինքը կատարելության է հասնել, դա անկարելի բան է։ Կատարելության հասնես, վերջ, դա նշանակում է արդեն վերջակետ դնես։ Միշտ դու քո երազածին չես հասնում, երբեք էլ չես հասնելու, քո ամբողջ կյանքը։ Գոնե ես այդպես եմ մտածում։ Դերասանուհին պարգևատրվել է Սուրբ Մեսրոպ Մաշտոց, պատվո նշան, ժողովրդի բարեկամության շքանշաններով, արժանացել ՀԽՍՀ պետական մրցանակի և եղել Գյումրիի ու Երևանի պատվավոր քաղաքացի։ Երբեմն հարցնում են, արդյոք երջանիկ եմ։ Այո, ես կարող եմ ասել, որ այո, երջանիկ եմ։ Ինչ է դեպքում։ Ես ունեցել եմ իմ սիրած գործը։ Ունեցել եմ լավ ընտանիք, լավ երեխաներ, թոռներ, ուրիշ էլ ինչ է դուք։
Վարդուհի Վարդերեսյանը բեմին ու կյանքին հրաժեշտ տվեց 87 տարեկանում։ Երջանիկ էր, մինչև վերջ հարազատ թատրոնից այդպես էլ չհեռացավ։